Shkëh me kenanesh, u cun iPhone jev akcija i orva mek pëtujta në ver bolorin a gjarabetic. Jerek 14.40 sahmanerum Hajastani Hanrapetutian vostikanutyun na hazanger stacel, vor mi tagamart zenkov nerkhuzhel e Erebuni Plaza hyranuts. Krakum jev pahanjum e haytnel Robert Kochani grasenyaki tege, kani vor tsankanum e handipel Viktor Sogomonyanin, verchines Kochayani grasenyaki ghekavarn e. Depki vaj zhamanetsin mes tvo vostikanner, voronts aveli ush miatsav nayev vostikanutyan peti zhamanakavor pashtonakatar Arman Sarkisyan. Verchines ըստ ոստիկանության լրատվական վարչության պետ Աշոտ Ահարունյանի եղել է Կրակոսներ արձակած անձի հետ բանակցողը։ Ըստ Ահարունյանի, Կրակողն է պայմանագրել, որ իրեն ձեռնաշխտաներ չհակցնեն բերման ենթարկելիս, և միայն այդ պայմանով է զենքը վայր դրել։ Իհարկե, մի փոքր դժվար է պատկերացնել, թե ինչպես կվարվեն այլ երկրներում փաստացի ահաբեկչի հետ, որը կրակելով մտնում է հանրային տարածք, պատան պահում մարդկանց և պահանջներ ներկայացնում։ Համենայնդեպս, այդպիսի սիրալիր վերաբերմունքի չէր արժանանա որևէ ահաբեկիչ, որի համար Հայաստանի Հանրապետության ոստիկանապետն անձամբ կբացեր իր ծառայողական մեքենայի դուրը, կնստեցներ մեքենան, ինքն էլ նստելով մեքենայի դիմաց բերման կենթարկեր։ Այս նուրբ օպերացիան բազմաթիվ հարցեր է առաջացնում։ Հիշեցնենք, որ 2017 թվականի օգոստոսի 29-ին Երևանի Էրեբունի համայնքում վիքենդ չգործող բիլիարդի խաղասրահում 31-ամյա Գոր Հակոբյանը պատանդ էր վերցրել մի բնակչուհու, և ոստիկանները նրան վնասազերծեցին, կրակոցներով սպանելով նրան։ Իսկապես, երկրում իրավիճակ է փոխվել։ Ինչև է նշենք, որ արդեն հայտնի է 3 Էրեբունի Պլազա ներխուժած անձի անունը՝ Արթուր Թորոսյան։ Նա ծնվել է 1987 թվականին Արտաշատ քաղաքում։ Ժողովուրդ օրաթերթը տեղեկացավ, որ զենքը, որով կրակել է, որսորդական է, ապօրինի։ Նրա նկատմամբ քրեական գործ է հարուցվել 3 քրեական գործի հատկանիշներով, մասնավորապես 185-րդ հոդվածի ուրիշի գույքը դիտավորությամբ ոչնչացնելը կամ վնասելը, 218-րդ հոդվածի պատանդ վերցնելը և 235-րդ հոդվածի ապօրինի զենք պահել օգտագործելը։ Նրան սպառնում է 6-ից 10 տարվա ազատազրկում։ Իսկ ինչու էր նման արարքի դիմել, իրավապահները դեռ չեն շտապում վարկածներ առաջ քաշել։ Միայն հայտնի է, որ նրա Facebook-յան էջը բավականին ակտիվ քաղաքականացված է եղել։ Նա սատարել է Ռոբերտ Քոչանին։ Ուշագրավն այն է, որ վերջին շրջանում Քոչանի որոշ աջակիցներ նրան հեռացել են Facebook-յան ընկերների ցանկից։ Գործի մանրամասները կհայտնենք առաջիկայում։